Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 44։ Կարդա անի օրինակը, megenabanirain եւ փորձիր ել նմանատիպ օրինակներ։ 6 անգամ 10-ը հավասար է 60։ 6 անգամ 10-ը անգամ 2 հավասար է 60 անգամ 2։ Քանի անգամ մեծացնում ենք արտադրիչը, այդքան անգամ մեծանում է արտադրյալը։ Վարժություն 261։ Անին գնել է 3 մատիտ յուրաքանչյուրի համար վճարելով 30 դրամ։ Հայկը գնել է 2 անգամ ավելի։ Նրանցից յուրաքանչյուրը որքան է վճարել իր գնած մատիտների համար։ Նախ հաշվենք Անիի գնած մատիտների արժեքը։ 3 անգամ 30 = 90։ Հայկը գնել է 2 անգամ ավելի։ Նշանակում է, կարող ենք մեր ստացած պատասխանը բազմապատկել 2-ով։ 90-անկամ 2, պատասխանը կգրեք ինքնուրույն։ Աշոտը գնաց մի քանի տետր, իսկ Կարենը 3 անգամ ավելին։ Հաշվիր, թե որքան վճարեց Կարենը, իմանալով, որ Աշոտը վճարել է 200 դրամ։ Իմանալու համար պետք է 200-ը բազմապատկենք 3-ով։ Հայկն իր գնաց զմերուկի համար վճարել է 400 դրամ։ Որքան է վճարել Արան իր գնաց զմերուկի համար, եթե այն 2 անգամ ցանր է Հայկի գնաց զմերուկից։ 400-ը կբազմապատկենք 2-ով։ Բաժություն 262։ Համեմատիր։ Համեմատությունը կատարելու համար նախ պետք է կատարենք բազմապատկման գործողությունները, ապա համեմատենք ստացված թվերը։ Հիշենք, համեմատելիս նախ համեմատում ենք հարյուրյակները, հետո տասնավորները, հետո միավորները։ Բաժություն 263։ Հաշվիր արտադրյալը Սանույնպես ինքնուրույն կկատարեք վարժություն 264։ Առաջին խմբի թվերը 4-ի պատիկներ են, իսկ երկրորդ խմբինը 6-ի պատիկներ։ Խմբերը լրացրու եւս մի քանի թվով։ Հիշում ենք, թվի պատիկը այն թիվն է, որը բաժանում է տվյալ թիվը։ Օրինակ, 4-ի պատիկները բաժանում են 4-ի, 6-ի պատիկները բաժանում են 6-ի։ Ընդհանուր մասում գրված են այն թվերը, որոնք պատիկ են և 4-ին և 6-ին։ Օրինակ 4-ը բաժանվում է 4-ի, 16-ը բաժանվում է 4-ի։ 6-ը բաժանվում է 6-ի, 30-ը բաժանվում է 6-ի։ Իսկ 12-ը եւ 24-ը բաժանվում են եւ 4-ի, եւ 6-ի։ Բաժություն 265։ Աննան գրել է 124-ից 126 թվերը։ Իսկ անին 125-ից 127-ը։ Հաշվիր Աննայի եւ Անիի գրած իրարից տարբեր բոլոր թվերի գումարը։ Նախ թղթի վրա կգրենք թվերը հերթականությամբ։ Աննան գից կքաշեն կգրենք 124, 125, 126։ Ապա կգրենք Անի 125, 126, 127։ Եվ կտեսնենք, որ իրարից տարբեր թվերն են 124-ը եւ 127-ը։ Հետևաբար երկու թվերը կգումարենք իրար։ Արան գրել է 219-ից 221 թվերը։ Իսկ արամը 220-ից 222-ը։ Կազմիր արտահայտություն եւ գտիր արայի եւ արամի գրած իրարից տարբերվող բոլոր թվերի գումարը։ Խնդիրը դարձյալ կլուծենք այսպես։ Արայի անվան դիմաց կգրենք 219, 220, 221։ Իսկ արամի դիմաց Կգրենք 220, 221 եւ 222 թվերը։ Թվերից կտեսնենք, որ իրարից տարբերվում են 219-ը եւ 222-ը։ Այդ երկու թվերը կգումարենք իրար։ Արժույթուն 266։ Քանի բեկյալով է ակետը միանում վ կետին։ Կարող ենք հաշվել։ 1 2 3 4։ 4 կամ 3 որովհետև մեջտեղում տրված գիծը բեկյալը ամեն ինչ փոխում է